Հարգելի գործընկերներ, շնորհակալություն հարցերի համար։ Իրականում ստեղծվում է ամբողջությամբ նոր ծառայություն, որի նախադեպը մեր հանրապետությունում չի եղել եւ բնականաբար, պարոն Դանելյան, դուք շատ ճիշտ նշեցիք, որ դժվարությունները առջևում են, առանց դժվարությունների հնարավոր չէ, բայց մենք բոլորս հույս ունենք, որ խնդիրները քայլ առ քայլ լուծելով ունենալու ենք դրական արդյունք։ Ինչ վերաբերում է քաղաքական հայացքներով էկոպարեկային ծառայությունում չընդգրկելու հարցին, շատ կարճ անդրադառնամ, որ ծառայությունում ընդգրկվելու կարգը հստակ սահմանված է, իսկ քաղաքական հայացքներով խտրականության որևէ դրսևորում դա ուղղակի, այսպես ասեմ, ենթակա է համապատասխան պատասխանատվությամբ։ Չկա նման բան եւ նման դիրքորոշում չունի որևէ մեկը որ ծառայությունում ղեկավար անձնակազմում որևէ մեկը չի կարող նման դիրքորոշում ունենալ։ Ծառայությունում ընդունվելու ու աշխատելու կարգը հստակ սահմանված է եւ ընտրությունը կատարվում է միմիայն այդ կարգի շրջանակներում։ Անդրադառնամ նաեւ ձեր ելույթին, որտեղ նույնպես հարցեր առաջ քաշեցիք, կոնկրետ Սյունիքի մարզում 135 հաստիքային միավոր է, մոտ 100-ը արդեն համալրված է։ Սա մենք համարում ենք բավականին բարձր ցուցանիշ։ Նշեմ, որ Սյունիքի մարզում էկոպարեկային ծառայության ստորաբաժանումների կազմավորումը պիլոտային ծրագիր չէ, դրանք հիմնական ստորաբաժանումներ են, որոնք անցել են ծառայության եւ հիմա հերթականությամբ նույն պրոցեսը իրականացվելու է Հայաստանի Հանրապետության մյուս բոլոր մարզերում։